Երեկ Եռաբլուրում զոհված զինծառայողների ծնողները, քանիսի հետ որ ես հարցազրույց էի անում, ինձ խնդրում էին ցանկացած պաշտոնյայի, այդ թվում ձեզ տեսնելիս հարցնել, ինչու էր Ալիևից շնորհակալ Վահագն Խաչատուրյանը եւ արդյոք այդ պաշտոնյաները, ում հարցը կուղղեմ, հետեւաբար հիմա ձեզ եմ ուղղում, դուք էլ եք շնորհակալ, երախտապարտ Ալիևին։ Այսքանը։ Նախ, ինչ վերաբերում է Ադրբեջանի նախագահին, ես կայացրած մի շարք որոշումների վերաբերյալ իմ հրապարակային գոհունակությունը արտահայտել եմ, եւ մասնավորապես, եթե Ադրբեջանի տարածքով Հայաստան գալիս է հացահատիկ, դիզվառելիք, ճանապարհների ապաշրջափակում է տեղի ունենում, ես չեմ կարծում, որ մենք պետք է դրա համար Ադրբեջանին կամ քննադատենք, էլ չեմ ասում, որ դատափետենք։ Երկրորդը, եթե որոշում է կայացվել, դուք հիշում եք, տարիներ չէ, բայց ամիսներ Հայաստանի մամուլը եւ հանրությունը եւ քաղաքացիական հասարակությունը բարձրաձայնում էր Վագիֆ Խաչատրյանի կյանքը սպառնալիքի տակ լինելու մասին, Վիգեն Էուլակչյանի կյանքը սպառնալիքի տակ լինելու մասին, երբեմն խոսքեր գնում նաեւ մեր մյուս վերադարձած եղբայրների առողջական վիճակի ծանր լինելու մասին, բայց օրինակ Վագիֆ Խաչատրյանի դեպքում հիմա վերադարձել է, ծանր վիրահատության է ենթարկվել եւ Հայաստանի հանրությունը ամիսներով մտահոգություն էր արտահայտում, խնդիր էր առաջադրում։ Հիմա եթե այդ խնդիրը լուծվել է, այսինքն առնվազն պարզ չի, կա դժգոհություն, ես այդ եմ ուզում հասկանամ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր՝ նորությունները բաց չթողնելու համար։